Գաղատացիս 5:21-ի վերջում գրված է. Այսպիսինները Աստծո արքայությունը չեն մտնելու։ Այո, թվարկվում է մեղքերը եւ ասում է՝ «Մի խաբվեք, այս մեղքը գործողները, եթե չափաշխարհ են բնականաբար, այս մեղքերը սիրողները Աստծո արքայություն չեն մտնելու»։ Մի քարոզում լսել եմ, որ Աստծո արքայությունը դա երկինքը չէ։ Դու եթե այդպիսին ես, երկինք գնալու ես, որովհետև Եփեսացիս 2:8-ի խոսքերն են դա ասում։ Բայց չես օգտվելու երկրային կյանքի Աստծո տված օրհնություններից։ Եկեք բացեն Գաղատացիս 5-րդ գլուխը։ Մարմնի գործերն են 19-րդ խոսքից կարդամ. շնություն, պորնկություն, պղծություն, գիջություն, կրապաշտություն, կախարդություն, թշնամություններ, կռիվ, նախանձ, բարկություն, հակառակություններ, երկպառակություններ, բաժանություններ, չարակամություն, սպանություններ, հարբեցություն, անառակություններ եւ այն, ինչ սրանց նման է։ Մարմնի գործերը թվարկելուց հետո, քանի որ շատ երկար կտևեր այդ թվարկումը, Պողոս Առաքյալն ասում է, Սուրբ Հոգով ներշնչված մեզ փոխանցում է, որ այն ամենը, ինչ սրանց նման է, դրանք մարմնի գործերն են։ Ասում եմ ձեզ, ինչպես որ նախապես էլ ասում էի, թե այսպիսի բաներ անողները Աստծո արքայությունը չեն ժառանգելու։ Հիմա գանք Եփեսացիս 2-րդ գլխի 8-9 խոսքերը ընթերցենք։ Շնորհքով եք փրկված հավատքի միջոցով, եւ սա ձեզանից չէ, այլ Աստծո պարգևն է, ոչ էլ գործերից, որպիսի ոչ ոք չպարծենա։ Շնորհքով եք փրկված հավատքի ձեռքով, եւ սա ձեզանից չէ, այլ Աստծո պարգևն է, սա գործերից չի։ Ուրեմն, երբ որ շնորհքով եք փրկված արտահայտությունը լսում են մոլորվածները եւ մոլորեսնողները, մտածում են այն, ինչ որ հարցի մեջ ձևակերպված էր, այսինքն մենք կարող ենք լինել, գնամ Գաղատացիս 5-ի թվարկումը կարդալ, նայեք ինչ են ասում կեղծ շնորհքի վարդապետության հետևողները։ Ասում են, մենք կարող ենք լինել շնացող, պոռնիկ, պիղծ, գիճ, կրապաշտ, կախարդ, թշնամություններ ունենալ, կռիվներ, նախանձ ունենալ, բարկություն, հակառակություն, երկպառակություն, բաժանություն, չարակամություն, սպանություններ անենք, հարբեցողության մեջ լինենք, անառակություններ անենք եւ ուրիշ բաներ, որ սրանց նման է։ Եվ քանի որ մենք շնորհքով ենք փրկված եւ դա մեր գործերից չէ, մենք մտնելու ենք երկնքի արքայություն։ Եվ երբ որ Աստվածաշունչը Սուրբ Հոգով զգուշացնում է, որ այսպիսի բաներ անողները Աստծո արքայություն չեն ժառանգելու, սա չի նշանակում, որ մենք չենք փրկվելու։ Սա ուղղակի նշանակում է, որ մենք Աստծո արքայության մեջ այս երկրի վրա չենք լինի, իր օրհնությունները չենք վայելի այս երկրի վրա, բայց երկնքում կփրկվենք, երկինք կմտնենք եւ կփրկվենք, որովհետեւ Աստծո արքայությունն ու երկնքի արքայությունը դրանք տարբեր բաներ են։ Որտեվ շնորհքով ենք փրկված, ոչ թե մեր գործերի արդյունքով։ Ահա մոլորեսնողների մոտեցումը։ Աստվածաշունչը նախ հստակ ասում է, որ երկնքի արքայությունը եւ Աստծո արքայությունը դա նույն բանն են, երկրորդը շնորհքի տակ լինողների մասին է։ Աստվածաշնչում հստակ գրած է, գրված է, որ շնորհքը Աստծո զորությունն է հավատացյալ մարդուն, որը մարդուն շատ մեղքերից տանում է դեպի արդարություն, դեպի սրբության կյանք։ Աստվածաշունչը ասում է, հետևեք խաղաղության բոլորի և սրբության, առանց որի ոչ ոք Աստծուն չի տեսնի։ Նաև ասում է Եբրայեցի 12-րդ գլխում, ասում է, ձեզանից հեռացրեք մեղքը, նայեք Տեր Հիսուսին, որ ձեզ օրինակ եղավ։ Եվ ասում է հանդիմանական տոնով, ասում է, դուք տակավին արյուն թափելուչապ մեղքի դեմ չեք պատերազմում։ Հնարավոր չի այսպիսի բաներ գործողները Աստծո արքայություն մտնեն։
Եվ եթե քո կյանքում դեռ կամ մեղքի կապանք, Հռոմեացիս 6-րդ գլխի 14-րդ խոսքն ասում է, որովհետև մեղքը չի տիրի ձեզ վրա, որովհետև օրենքի տակ չեք, այլ շնորհքի տակ։ Եթե դուք շնորհքի տակ եք, դուք Աստծո զորություն ունեք հաղթելու այս մեղքերը։ Բայց եթե դու այս մեղքերը գործում ես, եւ զորությունդ բավարար չի այդ արյուն թափելու չափ պատերազմը մղելու համար մեղքի դեմ, ուրեմն դու դեռ օրենքի տակ ես։ Տեր Հիսուսը շատ հստակ ասում էր եկեղեցի եկող այն մարդկանց, ովքեր մեղքի կյանքով էին ապրում, թեև ծառայողներ էին։ Ասում էր. «Հեռու գնացեք ինձանից, ով անօրինություն գործողներ. ես ձեզ չեմ ճանաչում, ձեր տեղը դրսի խավարն է»։ Շատ կարևոր հատվածի ենք մոտենում հիմա եւ բացահայտելու ենք սատանայի ողջ խորամանկությունը։ Օսարակյալն ասում էր, մենք անտեղյակ չենք սատանայի հնարքներին, այնպես որ սատանան իր հնարքներով շատ եկեղեցիներում կարողանում է այս աճպարարությամբ մարդկանց կծիմոլորության մեջ, բայց հիմա բացահայտվելու է այդ աճպարարությունը, եւ ովքեր որ կլսեն Աստվածաշնչի խոսքը, իրենց այլևս սատուցյան հայր սատանան ունակ չի լինի, կարող չի լինի մոլորեսնելու։ Գանք Աստվածաշնչին։ Աստծո արքայություն եւ երկնքի արքայություն արտահայտությունները նոր կտակարանի գրքերում հետևյալ կերպ են, այսինքն թվարկումը հետևյալ քանակն ունի։ Աստծո արքայությունը 68 անգամ ենք հանդիպում նոր կտակարանի 10 գրքերում։ Երկնքի արքայությունը 32 անգամ ենք հանդիպում եւ միայն Մատթեոսի ավետարանում։ Ինչու՞։ Եթե Աստծո արքայություն եւ երկնքի արքայություն արտահայտությունները տարբեր բաներ են նշանակում, ինչպես մոլորեսնողները փորձում են այս Գաղատացի 5-րդ գլխի, նրանք Աստծո արքայությունը չեն մտնի արտահայտությունը նենգա փոխել իմաստը եւ ներկայացնել, թե դա երկնքի արքայությունը չի, ապա ինչու զուգահեռ հատվածներում, օրինակ Մատթեոսի 11-րդ գլխում 11-12 խոսքերը, երբ որ Տեր Հիսուսը խոսում է նրա մասին, որ Հովանես Մկրտչից մեծը չկա երկնքի արքայության մեջ, նույն հատվածը Ղուկաս 7-րդ գլուխ 28-րդ խոսքում նույն Տեր Հիսուսը գրված է, որ ասում է Աստծո արքայության մեջ։ Ուրեմն զուգահեռ կարդացեք Մատթեոս 11-ի 11-12 խոսքերը եւ Ղուկաս 7-ի 28 խոսքը։ Մատթեոս 13-ի 11-ում աշակերտներին ասում է, ձեզ տրված է երկնքի արքայության գաղտնիքները իմանալ, բայց նրանց տրված չէ։ Մարկոս 4:11 խոսքում Մարկոսը ներկայացնում է, ձեզ տրված է Աստծո արքայության գաղտնիքները իմանալ, բայց նրանց տրված չէ հասկանալու առակները։ Եվ նաև Ղուկաս 8:10-ում նույն բառը, նույն իմաստը տրված է Աստծո արքայություն արտահայտությամբ։ Մատթեոս 13:24-ում երկնքի արքայությունը կնմանվի մի մարդու, որ դուրս եկավ սերմ ցանելու։ Ինչ եք կարծում, նույն պատմությունը Մարկոս 4:26-ում ինչպես է գրված։
Աստծո արքայությունը կմնամվի մարդուն, ով դուրս եկավ սեր մեր ցանելու։ Եվ ուղակի ժամանակ խնայելու համար թվարկեմ, համեմատեք, ընթերցեք ինքներդ։ Մատթեոս 13:31-ը համեմատեք Մարկոս 4:30-ի եւ Ղուկաս 13:18-ի հետ։ Մատթեոս 13:33-ը համեմատեք Ղուկաս 13:20-ի հետ։ Մատթեոս 8 ներեգություն, Մատթեոս 18:3-ը Մարկոս 10:14-ի եւ Ղուկաս 18:16-ի հետ։ Եվ այսպես շարունակ։ Մենք հասկանում ենք, որ Մատթեոսը, որ իր ավետարանը գրել էր հրեաների համար, իր լսարանը հրեաներն էին, ինքը օգտագործում էր երկնքի արքայություն, արտահայտություն։ Որտեղ հրեաների համար սա ընկալելի էր։ Մարկոսի եւ Ղուկասի լսարանը աստվածաբանները ասում են, որ հռոմեացիներն ու հույներն էին։ Եվ իրենց համար ընկալելի էր Աստծո արքայություն, արտահայտությունը։ Եվ քանի որ տեսնում ենք, որ Աստծո արքայությունը եւ երկնքի արքայությունը նույն իմաստն են կրում հոմանիշ արտահայտությունները, ապա հասկանում ենք, որ վարդապետություն սարքել, թե սրանք տարբեր բաներ են, միայն տեղ է տալիս կեղծ շնորհքի վարդապետության մոլորեսնողներին, որպիսի իրանք կարողանան վերցնել Գաղատացիս 5-րդ գլխի 21-րդ խոսքը ու ասել, տեսնում եք, սա երկնքի արքայությունը չի, մենք կմտնենք երկնքի արքայություն անառակ շնացող պիղծ լինելով, որովհետև շնորհքով ենք փրկված։ Ու դա առաքյալը ոչ մատնիչ է, որ թուղթ ունի աստվածաշնչում գրված, մեկ գլուխ ընդամենը, ասում է, պիղծ մարդիկ Աստծո շնորհքը անառակություն են դարձրել։ Այո, Եփեսացիս 2-րդ գլխի 8-9 խոսքերը ճշմարիտ են, գործերով չի, որ մենք փրկվում ենք, այլ հավատքով։ Եվ եթե ուզում եք իմանալ ու հասկանալ, թե ինչ է նշանակում հավատքով փրկվել, ապա ինքները ձեզ կարող եք հարց տալ. Եթե Աստված ինձ սովորեցնում է իր խոսքի մեջ, մի շնացիր, ես հավատում եմ այդ խոսքերին։ Եթե դու հավատում ես Տեր Իսուս Քրիստոսի խոսքերին, դու փրկված ես։ Եթե դու հավատում ես սատանայի ստություններին, որ ասում է, շնացիր, դու շնորհքի տակ ես, Աստված քեզ կների, դու չես փրկվելու։ Հիմա գործերի մեջ չի խնդիրը, խնդիրը Աստծո խոսքի հանդեպ քո հավատքի մեջ է։ Փրկությունը հավատքով է, փրկությունը պարգև է Աստծուց բոլոր հավատացողներին, ոչ թե պարգև է բոլորին, այլ պարգև է բոլոր հավատացողներին։ Եվ մեր արձագանքը Աստծո խոսքին ցույց է տալիս, բացահայտում է մեր հավատքի կենթանի և մեռած լինելը։ Եթե Աստված ասում է մի հայհոյիր, և դու հայհոյում ես ու ասում ես, ես շնորհքի տակ եմ, դու Աստծո շնորհքը անառակության ծածկոց ես դարձնում, պղծության ծածկոց։ Իսկ եթե դու հավատում ես, որ ասում է քեզ մի հայհոյիր, և դու արյուն թափելու չափ ջանք ես անում այդ մեղքից ազատագրվելու համար, Աստված այդ ջանքը տեսնում է և ասում է, քո արձագանքը իմ խոսքին կենթանի հավատքի արձագանք է, որովհետև հավատքը կենթանի, հավատքի կենթանությունը երևում է մեր արձագանքի մեջ, որոնք վերածվում են գործերի։ Եվ որպիսի հենց Եփեսացիների թղթի այդ հրաշալի հատվածի մեջ մենք տեսնենք այս իմ ասածների ապացույցը, ես ուզում եմ կարդալ
Եվս մեկ անգամ կարդալ 8-9 խոսքերը, բայց այս անգամ նաև 10-րդ խոսքը։ Որովհետև շնորհքով եք փրկված հավատքի ձեռքով։ Եվ սա ոչ թե ձեզանից է, այլ Աստծո պարգևն է, ոչ թե գործերից, որ մեկը չպարծենա։ Վասնզի նրա ստեղծվածն ենք Հիսուս Քրիստոսով հաստատված բարի գործերի համար, որոնց համար Աստված առաջուց պատրաստեց մեզ, որ նրանցում վարվենք։ Եթե 10-րդ խոսքը հանենք, շատ բան կկորցնենք։ Կարծում եմ, հիշում եք այն պատիժը, որը գալիս է այն մարդկանց վրա, ովքեր որևէ խոսք ավելացնում կամ պակասեցնում են Աստվածաշնչից։ Մենք իրավունք չունենք 8-9 խոսքերը ընդունելու և 10-րդ խոսքը մերժելու։ Եվ ընդհանրապես որևէ խոսք Աստվածաշնչից մերժելու իրավունք չունենք։ Դա նշանակում է, մենք պակասեցնում ենք Աստվածաշնչից Աստվածաշնչի գրվածքները։ Այո, մենք գործերի շնորհիվ չենք փրկվում։ Մենք փրկվում ենք հավատքի շնորհիվ, բայց փրկվում ենք, որպեսզի հավատքը մեր կյանքը փոխի։ Եթե մենք ասում ենք, ոմանք հայտարարում ու հրճակում են, որ իրանք փրկված են, եւ դրանից հետո իրենց գործերը ոնց պիղծ կային, այդպես էլ պիղծ մնում են կամ մի քիչ փոխվում են, սա չի նշանակում, որ քո կյանքը շնորհքով փրկված մարդ դառնում է արդարության կյանք։ Պոս առաքյալ հռոմեացիս թղթում հրաշալի կերպով ներկայացնում է մարմնի գործերն ու հոգու գործերը։ Ասում է, երբ որ մարմնավոր էինք, մարմնի ցանկությունների հետևից էինք գնում։ Երբ որ դարձանք հոգևոր, հոգու ցանկություններն են մեզ առաջ մղում։ Առաջ մեր մարմնի անդամները մեղքի գերի էինք դարձրել, հիմա պիտի արդարության ծառաներ դառնանք։ Ստրկացած ենք սատանային, հիմա պիտի տիրոջը ծառայենք։ Մեղքից արդարություն, ահա շնորհքի գործը մարդու կյանքում։ Ոչ թե շնորհքը գալիս է ու ծածկում է քո մեղքերը, ոչ, շնորհքը գալիս է եւ քեզ մեղավոր մարդուց դարձնում է արդարությունը սիրող, սրբություն, սրբության կյանքը փափագող մարդ։ Եվ սա հինը մահացած եւ նոր մարդու էությամբ նորը ծնված, վերստին ծնունդ ունեցած մարդու նկարագրությունն է։ Այո, տարբեր բաներ չեն երկնքի արքայությունը եւ Աստծո արքայությունը, եւ նաեւ չտրվենք կեղծ շնորհքի քարոզիչների մոլորեցնող դրույթներ